քանի մարդ կա Հայաստանում։ Ես մաթեմատիկայի շատ հեռու եմ։ Ոչինչ, թե չի գալու քեզ կյանքում։ Ես կան որտեղ ասովորել։ Միս Եվրոպա, միս Կովկաս, միս Մոլորակ, միս Դավթաշեն։ Միս Կովկաս։ Ինչքան միս կա, ասեցի։ Չգիտեմ, չեմ նայել։ Տրամաբանի։ VS Show։ Բարև ձեզ 21 TV-ի եթերում եւ Funnymen Production-ի YouTube-ի անալիքում VS Show հաղորդումն է։ Հաղորդում, որտեղ երկու տարբեր մասնակիցների մարտիկ պետք է մրցեն իրար դեմ։ Եկեք միանգամից ներկայացնեմ այսօրվա մեր ուժերին եւ այսպես հաղորդավար դերասան իմ կողմից, ինքը ասում է, չէ, ես այդքան եմ դերասան, չէ, բայց դերասան Մհեր Խաչատրյան։ Բարև ձեզ։ Լավ, դու։ Լավ, մերսի։ Կապույտ անկյուն, երևի այս հաղորդման շրջանակներում ավելի շատ կուզեք, որ իրան նայեք, քան մեզ։ Գեղեցկուհի Միս Հայաստան 2019 Դայանա Դավթյան։ Լավ։ Ինչ ասեցի։ Այո։ Ինչքան միս կա, ասեցի։ Այո։ Այդ խաղի վերջում պետք է մեկը հաղթի ու ինչ անի։ Նվերստանա։ GOODWIN ընկերության կողմից 50,000 դրամ իր խաղային հաշվում։ Եթե մասնակցի սուպեր խաղին հաղթողը եւ հաղթի նաեւ սուպեր խաղում, կրկնապատկվում է գումարը 100,000 դրամ, եթե պարտվում է 25,000 դրամ։ Ընթացքում նաեւ կլինեն բոնուս հարցեր։ Մի խոսքով եկեք սկսենք առաջի ռաունդը։ GOODWIN-ում քեշբեք ստանալը էլ ավելի է հեշտացել։ Instant Cashback։ Ստացիր 8 կամ 16% քեշբեք, երբ կցանկանաս։ Ընդամենը 1 հպումով, օրը 2 անգամ։ Մանրամասները GOODWIN-ը եմ կայքում։ Round 1։ Ինչ է սպասում առաջի ռաունդում։ Տալիս եմ հարցեր, եթե հարցերին պատասխանում եք առանց տարբերակները լսելու 3 միավոր, եթե տարբերակները լսում նոր եք ճիշտ պատասխանում 2 միավոր, եթե մրջանդու չես պատասխանում Դայանայի ոլորտի հարցին, այլ պատասխանում է Դայանան 1 միավոր։ Ընթացքում այս առաջի ռաունդում ունեք հնարավորություն 1 անգամ զանգ ընկերոջ։ Ինչ որ հարցում եթե դժվարանա, կարող եք մեկին զանգել։ Եթե ստացի օգնի, ավելի լավ, եթե չէ։ Մայր առաջի հարցը։ Ինչ մասնագիտություն ունի Դայանան բացի մոդել լինելուց։ Այսինքն որտեղ է սովորել։ Մասնագիտություն ունի, այդ մասնագիտությունով աշխատում է, չէ՞։ Դա սովորելու հետ ընդհանրապես կարող է կապ ունենա եւ չունենա։ Չեմ ուզում շեղեմ, կարամ տարբերակներ ասեմ։ Եթե հիմա տարբերակները չես ասում, 3 միավոր։ Եթե ճիշտ պատասխանեցի, 3 միավոր, եթե տարբերակներ ասեմ։ Գրաֆիկ դիզայներ, ատամնաբույժ, վարսավիր, իրավաբան։ Ինչ կսազի լավ բացի մոդել։ Խիստ հայացքով այ մայնս նայում։ Իրավաբան հայացք։ Ես կասեմ իրավաբան։ Չէ։ Չէ։ Լավ։ Ճիշտ պատասխանը։ Գրաֆիկ դիզայներ։ Գրաֆիկ դիզայներ, մեկ միավոր։ Բայց դու գրաֆիկ դիզայների վրա խնդացիր։ Չէ, ես իրավաբանի վրա ճիշտ ասած, որովհետև չոր բան էի լսել։ Ու սխալեցի։ Երբ ոնց սխալեցի։ Դանա, ինչպես էր Մհերի կերպարի անունը դոմինո սերիալում։ Գիտես նայել ես թե տարբերակներ։ Չէ, տարբերակներ։ Նորիկ, Գարիկ, Միկա, Կարեն։ Որն է սազում։ Նորիկ։ Նորիկ։ Չգիտեմ, չեմ նայել։ Մեկ ասա, չես նայել, ուրեմն դա տրամաբանի է, չգիտեմ, կամ ուղակի մեկ ասա։ Նորիկ։ Նորիկ էր։ Բայց ես չհասցրի հարցնեմ, ուզում եմ հարցնել, կարամ օգնեմ, թե՞ չէ։ Եթե օգնես, իրան եմ միավորում, հա, եթե չէ, եթե սխալ պատասխանում, իսկ գիտես ճիշտ պատասխանը։ Մի րոպե։ Գարիկ։ Գարիկ։ Ճիշտ է։ Գարիկ։ Մեկ միավոր։ Մեկ-մեկ։ Հա, մեկ-մեկ պատասխանեցիք ձեր ոլորտի հարցերին։ Լավ։ Ինչ հիմա նորից մեր 2015 թվականին ինչ մրցույթի մասնակցեց Դայան։ Միս Եվրոպա, Միս Կովկաս, Միս Մոլորակ, Միս Դավթաշեն։ Իսկ Դավթաշեն 2014-ին է եղել, ինչ չէ։ 14-ն է եղել։ Բայց 15-ը։ Լավ է, տեղյակը։ 15-ին ի՞նչ է, կորոնայի պատճառով 15-ին Միս Արեշն է եղել, բայց այդտեղ չի։ Հա։ Միս Կովկաս։ Էդվորդ Աշտեշտ։ Ճիշտ է։ Չէ։ Ճիշտ է։ Միս Մոլորակ։ Միս Մոլորակ։ Հա։ Նայքն ավ լաստ լա Մոլորակ փորչապով։ Ուրիշ Մոլորակ։ Ուրիշ Մոլորակ։ Անդր Կովկաս։ Էլի մեկ միավոր չեք պատասխանում դեր հակառակորդի հարցերին։ Հա, ոչինչ իրարից։ Ծանոթանում ենք քիչ։ Ինչպես է կոչվում Մհերի YouTube-ի անալիքում հումորային հաղորդման անունը։ Գիտես, լավ տարբերակն ասեմ։ Կլոր բաթլ, տափակ բաթլ, անկապ բաթլ, ալկո բաթլ։ Ալկո բաթլը գիտեմ, որ հաստատ չէ։ Անկապ դժվար լինի։ Կարող են անկապը հանում են, տակ մնում է կլոր եւ տափակ։ Դրանցից մեկը տափակ։ Տափակ։ Երևի։ Ճիշտ հաստատ։ Այս ասեցի ճիշտ է, արդեն շուտ ասեցի։ Հա։ Ճիշտ է։ Հա։ Հա, ճիշտ է, ապրես երկու։ Առաջի երկու միավորն է, լավ։ Ճապանը ստարբերակները։ Բայց ես եմ ծափարը։ Ապրես։ 1996 թվականին առաջին անգամ անցկացվեց Միս Հայաստան գեղեցկության եւ նրբագեղության մրցույթը։ Ո՞վ էր առաջին հաղթողը։ Այո,
Այո։ Եղել է հաղթողական։ Այո։ Դե երևի տարբերակներ ասա։ Հա, այս պետք է ուշ։ Գոհար Հարությունյան, Կարինե Խաչատրյան, Անգելինա Բաբաջանյան, Լուսինե Թովմասյան։ Գոհար Հարությունյան։ Հաստատ։ Վերջնական պատասխան։ Մի րոպե։ Բայց վստահ ասեցի, որովհետև շատ ծանոթ անուն է ու մենակ իրան մանկության հետ կապված։ Հա։ Լուսինեն չի։ Լուսինեն, հա, մենք Գոհար է, Գոհար եմ ասում։ Գոհար։ Հա, սխալ է։ Հա, դա բա։ Բա, մաթ։ Անգելինա Բաբաջանյան։ Անգելինա Բաբաջանյան 1950 թվականին։ Երկու տարի։ Անգելինա Բաբաջանյան։ Սխալ է։ Սխալ է։ Հիմա այսինքն նշանակում է ինչ։ Հիմա նշանակում է միավոր չեք ստանում, ճիշտ է, Կարինե Խաչատրյան։ Կարինե Խաչատրյան։ Երկուսն էլ սխալ պատասխանեցիք, ոչ մի միավոր եւ հարց Դայանա քեզ։ Ով էր առաջինը ստացել Օսկար մրցանակ լավագույն դերասանի համար։ Տարբերակներ։ Տարբերակներ։ Ուիլյամ Վոլդեն, Ֆրեդրիկ Մարչ, Էմիլ Յանգինս, Ջորջ Արլիս։ Ջորջ Արլիս։ Ուղղակի վերջին դրամա։ Չէ, Ֆրեդրիկ Մարչ։ Չէ, չէ, մի անգամից մի տանջա։ Չէ, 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 չէ։ Իրական Էմիլ Յանգինս։ Okay. Իմանանք։ Իմանանք։ Էմիլ Յանգինս առաջին։ Այդ մեկը չեմ։ Չենք գիտեք։ Չէ։ Մինուս մեկ միավոր։ Ինձ մինուս մեկ, ինձ մինուս մեկ միավոր։ Ես դեռ կրթվեմ ստեղ համելվեց, չեմ։ Ես էլ կրթվածով ասեցի, կրթական ինչ-որ օրդերի համար է։ Իմանանք։ Լավ։ Մայր, թվով քանի հատ ամենահայտնի միջազգային գեղեցկության մրցույթ գոյություն ունի, ասեմ, տարբերակներ։ Հա։ 3 4 5 6։ Լավ, ուրեմն կա միս աշխար, ճիշտ է, կա միս դիեզերկ։ Ահա։ Այլ ինչ կա։ 2 Միս մոլորակ էլ կա, եթե չեմ սխալվում, այդեղավ 3, չէ։ Ահա։ Միս աշխարհ, միս դե, թե միս աշխարհ ու միս մոլորակը նույնն է։ Դե, չէ, նույնն է չի։ Կամ հարց նույնն է չի։ Դուք գիտեք։ Հա, 3 հարց միավոր։ Որն է տարբերակները, 4։ 3 4 5 6։ Դե 3 հատը հաստատ գիտենք։ Քանի հատ ամենամեծ։ Միս դեզը, միս մոլորակ, միս աշխարհ, 3։ 3 մի վարկյան, միս մարտսամակ կա։ Ինչ-ի՞ս ինչ, ոչ մասնակցել են ինչ։ Դե դայանա մաքսիմում։ Կամ 3։ 3։ 3 Քաշնական։ Հա։ Չէ։ Դե բա ինչքան։ Բա իմանանք, 4։ Եվս մեկ միավոր վաստակեցիր դրան, հա։ Սովետական միության առաջնորդերից ով է այս դողերի հեղինակը։ Իսկ իսկոս դլանաս վաժնեշիմ իվլայեցը կինո։ Արբերակներ։ Լենին, Ստալին, Բրեժնև, Գարբաչով։ Բրեժնև։ Հարցնում ես թե։ Մի րոպե։ Ստալին։ Հարցնում ես թե։ Չէ, ասում եմ։ Ասում ես Ստալին։ Ստալին։ Լենին։ Այո։ Լենին պապին։ Այո, այդ գիտեի։ Այդ գիտեր։ Մեկ միավոր։ Ես հարցեր կամ որ գիտեի։ Մենին էս հարցրեք։ Վատ է որ մոդելների ու Լենինի մեջ Լենինին ավելի շատ գիտեմ, բայց ոչ։ Դե հիմա Լենինը, հա, դու սպորտի մոդել ա ու չի ընանում։ Քանի օքե Լենինին ճանաչում ես։ Այս տարի ով կներկայացնի Հայաստանը Miss Tiaz-ը 2021-ին։ Շատ լավ հարցեր։ Ոնց կարելի չիմանալ։ Ոնց կարելի չի, պետք է ոնց որ։ Ահա, մի վարկան։ Լավ, հասկացա, պատվողը ոնց որ հասկացա որտեղ, հա, չէ՞։ Կարող է։ Հա, ես միանգամից որ ասում եմ ու չեմ գրամ -3, հա՞ լի։ Չէ, չէ, մինուս չկա, բարի խմբ։ Մինուս չկա, հա։ Ես ուրեմն ձեր ռեակցիայից էլ, ըհը, չգիտեմ ակնհայտ, բայց ինձ թվում է, թե այդպիսի ռեակցիա տվեցիք ներկայացնելա Դայանա Դավթյան։ Ես նեղացա։ Այդ կոմպլիմենտ արեցիր, բայց նեղացա։ Բայց ոնց ասիք, ոնց կարելի չի իմանալ, ոնց որ օրը։ Ես ասացի։ Հա, լավ։ Դանն ասեց։ Դե ես նկատել եմ ոնց կարիա մեր ներկայացուցիչը։ Ո՞վ է։ Նանե Ավետիսյան։ Այդ էր, չէ՞ ուզում ասել։ Դուք շեղեցիք, ես Նանե Ավետիսյան։ Իսկ լավ, կբացատես երկրորդ անգամ չի մասնակցում, չէ՞, մի մասնակիցը մեկ անգամ։ Չէ։ Ինչի՞։ Այդպես է կարծեմ։ Ես լրիվ հիմա 0-ից հասկանում եմ, ինչա կատարում այդ աշխարհում։ Ես եմ։ Մեկ միավոր եւս մասնակց։ Նանե Ավետիսյան։ Նանե Ավետիսյան։ Առաջին ռաունդի վերջի հարցերն է, այս հարցերին ճիշտ պատասխանելու դեպքում կվաստակե GOODWIN ընկերության կողմից ձեր խաղային հաշվին կգա 100 հատ 100 դրամանոց ֆրիսպին, որ քաղաքում 1895 թվականին բացվեց առաջին կինոթատրոնը։ Լոս Անջելես, Փարիզ, Լոնդոն, Հռոմ։ Կարծում եմ Փարիզ։ Ա, ես միոպե։ Հռոմ։ Ա կինոթատրոնը։ Ուրեմն Լոս Անջելես, Փարիզ։ Ճիշտ։ Ճիշտ է։ Նարում 100 ֆրիսպին։ 100 ֆրիսպին եկավ քո խաղային հաշվի հապրես։ Հիմա հնարավորություն ես դոլար 100 ֆրիսպին։ Նույն հարցին ես եմ պատասխանում։ Նույն հարցն է, որ թվական։ Ո՞վ է աշխարհում առաջին գեղեցկության մրցույթի հաղթողը։ Հա։ Նա ինքը չգիտեր, Փարիզը ուղղակի ասեց, չէ՞։ Չգիտեր որտե՞ղ քաղաք։ Գիտեր, չէ՞, որտե՞ղ քաղաք։ Բայց գիտես, մարդիկ եք կան։ Ես էս հիմա որ անուններ տաս, ես չգիտեմ այդ մարդկանց գոյության մասին։ Նատալիա Գլեբովա չգիտես։ Ո՞նց կարելի է։ Իսկ ինքը 4 քաղաքների գոյության մասին գիտեր։ Նայ, Նատալիա Գլեբովա, Կերիման Խալիս Էջեն, ըհը, Լարիսա Կոստա, Լիզա Գոլդերբայդեր։
Լեսը գոլդերբայն։ Լեսը գոլդերբայն։ Որ թվականն է եղել։ 70 տարի առաջ։ 70 տարի առաջ։ Առաջի միս աշխարհ։ Միս աշխարհ։ Միս երկրի հետ։ Հարցը 70 տարի առաջ։ Հարցը կարող ենք փոխենք մի անգամ։ Գոնը հնարավոր է ոչ միս ինչ-որ մի բան ոլորտից լինի հարցը։ Ինչ նույն հարցը քեզ տա։ Հա, ես օրինակ չեմ հիշում ինչ պատասխանեց։ Լուրջ եմ ասում, չեմ հիշում։ Լուրջ եմ ասում, դու թվականն է հարց չկա։ Դե ասա։ Ոչ խնդիր չունես։ Կամ կարաս հարցնես, ասես, այս ինչ քաղաքում բացվեց առաջի կինոթատրոնը, ասեմ որ թվի։ Նայ։ Փարիզ քաղաքում, ահա, թիվը չգիտենք, բացվեց, ինչ բացվեց կինոթատրոնը, 1895։ Ճիշտ է, 3 միավոր։ Լավ, 2 միավոր, 2 միավոր ու 100 ֆրիսպին եկա։ 100 ֆրիսպին, շնորհակալություն։ Ինչ չեք անում։ Ապրեք։ Առաջի ռաունդը ցալանեցիք, առաջի ռաունդը ավարտվեց։ Եկեք հաշվենք միավորները, հասկանանք ով է մի քիչ առաջ, մի քիչ հետ, կողը հավասար է քիչ։ Առաջի ռաունդի արդյունքներով 4-8 հաղթում է երեսկությունը։ Խաղում ենք բլից, հարցեր եմ տալիս, արագ-արագ պատասխանում եք, ամեն ճիշտ պատասխանի դեպքում 1 միավոր։ Առաջի մտքին եկած բառը, տառը, չգիտեմ, պատասխանը ասում եք։ Շատ լավ։ Մհեր, սկսենք։ Ինչ է հավասար իդեալական մոդելի չափսերի գումարը։ 240։ Ճիշտ է, քանի 7 թվանիշ կամ 1-ից 100-ի մեջ։ 10։ 20։ Ասա 3 դիզայներական ճյուղ։ Գրաֆիկ դիզայներ, ինտերիեր դիզայներ, 3D դիզայներ։ Կարանի։ Որերորդ հարցն է սա։ 4-րդ։ Ճիշտ է, ասա 5 top մոդել։ Naomi Campbell, Claudia Schiffer, Dayana Davtyan։ Դայանա Դավթյան իհարկե, Սինդի Կրոուֆորդ, Հադիդ քույրը օրինակ։ Որտեղ առաջին անգամ օգտագործվել պոդիում բառը։ Ֆրանսիայում կարծում եմ, Իտալիա։ Իտալիա։ Լուսինե Թոմասյանը ինչ դիտողս ունի։ Միս Եվրոպա։ Ճիշտ։ 1 կիլոգրամ բամբակն ծավալով մեզ թե 1 կիլոգրամ բամյան։ Բամբակ։ Ճիշտ է։ Օկեյ։ Քանի բաղադրային կա Դայանայի ազգանունում։ 5։ Ինչ միս է սիրում Դայանան։ Միս Տիեզերկ։ Հավի միս։ Հավի միս, հալա։ Բայց ապրեմ, շատ լավ խաղացի։ Լավ, հասկացա, շնորհակալություն, չէ, լավ չխաղացի։ Լավ, վերջում կհաշվենք, հիմա Դայանա այդ բլիցը խաղանք, հասկանանք, ինչն է դոմինոյի էֆեկտը։ Հումորը։ Չէ, դոմինո։ Այ դոմինո։ Դոմինո սիտքոմ։ Խաղի։ Ընկնելը։ Երբ մի իրադարձում պատճառադառնի մի շարք իրադարձություն։ Մեր հաղորդման հովանավորի հիմնական գույնը։ Գազարագույն։ Չէ, զարի։ Հա, լավ, օքեյ։ Ոնց է բացում VS հապաղումը։ Չեմ հիշում։ Քանի հաղորդման հաղորդավարը Մհերը հանրային հերոստանգերություն։ 2։ Շատ։ 1-ից մինչև 100-ը քանի երկնիշ թիվ կա։ Ես մաթեմատիկայից շատ հեռու եմ։ 50։ Որերորդ հարցն է սա։ 6-րդ։ Ճիշտ է։ Քանի մարզ կա Հայաստանում։ Չգիտեմ։ 10։ Երևանն էլ 10։ Երկիր մոլորակի անունը։ Երկիր մոլորակ։ Որ երկրի նախագահն է Գուրբանգուլի Բերդ Մուհամեդովը։ Ղազախստանի։ Ղազախստան։ Ո՞վ է Ջեֆ Բեզոս։ Տերասը։ Որ ինչ-որ չի պատահքամ, ես չեմ կարա։ Չէ, քոնի վախտ ենց էր։ Դե ես պես արցրի։ Մնում արում լրում ես հապաներ ես ասում եմ։ Բայց ես արցրի առաջի անգամ։ Կարող որ արցնեի, ասեր, հա, սուղակի պետք է արցնել։ Ո՞վ է։ Ո՞վ է Ջեֆ Բեզոսը։ Ես պատահքամ, Amazon-ի հիմնադիր։ Ճիշտ է։ Բլիցում դու լավ արդյունք ցուցաբերեցիր, ընդհանուր հաշիվը 10-11 հոգուտ Դայանա։ Ընդհանուր հաշիվ։ Ընդհանուր հաշիվ։ Ապա այդքան բաթի բլիցում։ Ոչինչ, բայց եկա երկրորդ ռաունդ, որտեղ կարող ես հաղթել ընդհանուր խաղում։ Երկրորդ ռաունդ։ Ռաունդ 2։ Երկրորդ ռաունդ, այս ռաունդում ձեզ օգնության կգա մեր մոնիտորը, կլինեն վիդեո, ֆոտո հարցեր, ճիշտ պատասխանել դեպքում կվաստակեք 4 միավոր, բայց չկա այն տարբերակը, որ եթե դու չես պատասխանում, Դայանա կպատասխանի։ Որ Մհեր ջան, էլի քեզին սկսենք։ Որ քաղաքում է կայացել Միս Տիեզերկ Արմենիա 2019 գեղեցկության մրցույթը։ Երևան, Գյումրի, Վանաձոր, Աբովյան։ Գյումրի։ Որտե՞ղ իմացիր։ Տանցամ զգում։ Ճիշտ ես զգում։ Ճիշտ եմ զգում։ 4 միավոր ապրես։ Ուղղակի դες ուղղակի ասացիր, թե գիտես։ Դե մը պատմեմ ամբողջ տրամաբանությունը, շատ երկար է։ Ոչինչ։ Պայ 40 րոպե։ Գնաց։ Լավ։ Կարևոր 4 միավոր վաստակեցիր, ընդհանրապես կապ չունի, թե ոնց պատասխանեցիր։ Ինչպես է կոչվում այն հաղորդման անունը, որը հիմա վարում է Մհերը հանրային հերոստանգերության եթերում։ Ճիշտ ժամանակին, հանրային քննարկում, 1 պատուհան, լրացուցիչ ժամանակ։ Լրացուցիչ ժամանակ։ Ճիշտ ժամանակին սխալվեցիր, Մհեր ջան։ Քո սիրած հարցերից էլի, որտենց կիմանայիս։ Այս աղջիկներից ով էր հաղթել Միս Տիեզերկ գեղեցկության մրցույթում։ Որ թվականին։ Թվականը 19 թվականին, արդեն Գյումրիից տեղափոխվում են Ատլանտա, Ջորջիա։ Ատլանտա, Ջորջիա։ Անունները ասեմ, բան չի փոխի, բայց։ Հենց այ այս դեպքը անունները ընդհանրապես։ Լավ չեմ ասում։ Թե անուններն էլ։ Լավ ասեմ, Մեդիս։ Այդ մրցույթի։ Այ առաջինը Մեդիսոն Անդերսոն, Զոզիբինի Թունզի, Սոֆիա Արագոն, Մայա Կուկ։
այն թվականի մրցույթն է, այն որ շփոթվե ուրիշին էին տվել հետո է կա 2015-ին է։ Հա, Գյումրիում հաղթեց Դայանա, գնաց։ Դե ինչ որ մեկը հաղթեց, բայց չգիտեմ հաստատ։ Հա, դե լավ տրամաբանի դից չգիտեմ։ Տրամաբանությամբ։ Եթե 2019 թվականն է, ամենայն թվականն է, որ հիմա էլ 19-ն էլ են շատ տոլերանտ եւ պետք է ունի մի խոսքով երկրորդը։ Լոգիկա դիտես ո՞նց է աշխատում։ Ճիշտ է աշխատում։ Ճիշտ է աշխատում։ Ապրես չասիան։ Անունը Զոզիբինի Թվինզի։ Զոզիբինի Թվինզի։ Հալո Զոզիբինի Թվինզի։ Պարզապես տրամաբանությունը օգտվում է ձեր խաղում։ Իսկ տրամաբանությունը կամ գիտես, կամ չգիտես։ Դայանա, այս դերասանուհիներից մեկը 70 տարեկանում թատրոնում խաղացել է Ջուլիետայի կերպարը։ Աներ ասեմ թե էլի, ասը միգուցե իրան օգնեց, մերին օգնեց։ Սարա Բեռնար, Ջեյն Մենսֆիլդ, Մեգի Ալբանես, Սոֆի Լորեն։ Չեն մեզ սպիլտ։ Պատասխանը, եթե վերջնական է, առաջնանք, խնդիր չկա։ Ես կուզենայի, որ երկրորդը լիներ։ Դե, դու կուզենայի, բայց ցավոք սրտի առաջին էր։ Միավոր չվաստակեցիր այս հարցի մեջ։ Այո։ Հիմա երաժշտական հարց, որ երգն է իրականում հնչում այս տեսահոլովակում։ Հիմա նայում ենք 4 տարբերակներ, ու ասում ես, որն է իրականում։ Ասեմ երգը։ 4 տարբեր, լսում ես, որն է իրականում տեսիս վիդեոյում։ Հասկացա։ Այս մեկ։ Երկրորդը չի հաստատ, լաս կետչուպն էլ չէ երկրորդը։ Երևի։ Հա, երկրորդը չի։ Լաս մանանեզ։ Բարախաղեր է սկսվել։ Տապակ բաց։ Լաս մանանեխ։ Կարանք շարունակենք։ Գարչիցա։ Գարչիցա, ճիշտ է, հայրեն մանանեխ։ Լաս կետչուպը չի։ Բլեք բետին ունի իր պարը։ Լաս սոուս։ Բլեք բետին ունի իր պարը։ Լաս տրեմալի։ Լաս աջիկա։ Վրացական խոհանոց գնաց։ Ապրես։ Լավ, մա արի դիսկակարի դու արդեն մոռացել ես։ Չորս ես 2015 թվականից հավական։ Միս մոլորակ մրցույթի փորձ։ Այն դուք եք։ Այդ երկը չի։ Հասկացա։ Շատ սինխրոն կարում եք սա։ Լավ, վերսենց անենք։ Ո՞ն ես բացառում։ Բացառում եմ լաս կետչուպը։ Ապրես։ Հա։ Black Betty, ամենաշատը Black Betty է շարժումները բռնես, բայց այս որդին էր 15, հա, Black Betty երկը կար։ Կամ շատ տարօրինակ ձևի այս բոլորը Սիլվա Կոփյանի երկի տակ են այդ այս հարցի աղը։ Կամ ամենաշատը եթե շարժումներին նայենք, ամենաշատ շարժումներով բռնում է Black Betty-ի հետ։ Հիմա երկուսից պետք է ընտրեմ։ Չնայած կար արդեն սխալ ճանապարհի վրա եմ, բայց չգիտեմ։ Ինձ քեզ չգիտեմ։ Black Betty։ Նայեք եք տեսնեք ճիշտ պատասխանը։ Ես դուք հաստատ լսում եք։ Հիմա ես ինչ եք գտել։ Մի լոպե։ Նա ինչ է ասում մայրը այս տեսահոլովակի վերջում։ Ահա։ Այդ դες ես քան կար, հիմա ասում եմ տարբերակ։ Ինչ է ասում։ Ես մեկ։ Սպիտակին կուտեի։ Երկրորդ տարբերակը։ Սևին շատ եմ սիրում, այդ երրորդ եւ վերջի ուչուկու հապճոճում։ Իդեպ արդյունքը լոկալ է ողջունել։ Գոտ բանը։ Արդյունքը լոկալ է ողջունել Հակոբ Զաձային, մեր թակի, բարի Հակոբ Զաձայ, Արմեն Զաձայի աղաններ։ Շատ լավն է։ Աղանները մեր հավատքան։ Այո։ Ինձ թվում է այդ վերջի ուչուկուց։ Վերջինը։ Հա, երեպի։ Տրամաբանորեն։ Արի տանանանք հասկանում։ Սկզբից ես նոր։ Չէ, կան գտնում եմ պատասխանը, ուղղակի հասկանամ։ Խի, այս 4-րդ։ Դե որ քանի որ շատ ծիծաղած, ինձ ասես ինչ է գտել։ Ինձ թվում է։ Վերջնական։ Չէ, երևի ասում ես Սևին շատ եմ սիրում։ Երևի թե իր հետևորդների հետ ակիսվում ասում ես Սևին սիրում։ Վերջնական։ Այո։ Ոչ կոկոթան։ Հաստարեմ, սկզբից ճիշտ է ասում։ Ճիշտ է ասում, ճիշտ է ասում։ Ուզում ես Ես չերեցի քեզ։ Հա։ Ամեն երկու միավոր տալիս։ Փոսից է փոքր զարգերականը։ Չէ։
Կես լավը։ Այսպես լավն է։ Համաձայն։ Ավարտվեց երկրորդ ռաունդը, ինչպես նաև խաղը։ Եկեք հասկանանք, ով հաղթեց այս խաղը։ Եկեք։ Բայց եկեք հասկանանք, չէ, հիմա ճիշտ ժամանակին է կոչվում այս հաղորդումը։ Այն ժամանակ էր եկեք հասկանանք։ Ճիշտ ժամանակին եկեք հասկանանք, ով է հաղթում այս խաղը։ Հաշիվն է 18.5-13, հաղթում է, ու կեսը որ ասեցի, արդեն պարզ է, Մհեր։ Ապրես, Մհեր ջան։ Եվ որ կես միավոր մենակ ես էր։ Դայանա, ապրես, շատ նախաղացին։ Առաջի ռաունդում ուղակի փայլեց։ Առաջի ռաունդում ես ջախջախվեցի։ Բայց հետո եկար քեմբեք ուղացիր, եկար։ Հետո աղամին աղամին։ Հաղթեցիր դու GOODWIN ընկերության կողմից, վաստակեցիր 50,000 դրամ քո խաղային հաշվին, ինչի արդյունք նաև շնորհավորում եմ ձեզ հարուստները քեզ։ Մի գովաս ձեզ հետո վերադառնանք, հասկանանք Մհերը սուպեր խաղում։ Խաղակը հաղթի թե չէ։ Ամենամեծ քեշբեքները GOODWIN-ում քեզ են սպասում։ 12 և 20% քեշբեք սլոթերում օրը 2 անգամ։ Խաղա GOODWIN սլոթեր և ստացիր 12 և 20% քեշբեք օրը 2 անգամ։ Մանրամասները GOODWIN-ում կայքում։ Մհեր, սուպեր խաղ են առաջարկում։ Եթե խաղում ես, 50,000 դրամ արդեն ունես հիմա։ Էս բան հաշի դրա նստեց եկավ։ Կարաս հաղթես սուպեր խաղում, եթե անես մեր առաջը դրանքը, ու վաստակի 100,000 դրամ, եթե չէ 50,000, դառնա 25,000. Դառնա 25,000, իսկ առաջը դրանք, թե հարց, ինչ անենք։ Առաջը դրանք, ավելի շատ։ Պատկերացում չունեմ, ախր ինչի մասն է։ Հա, հենց այդքանն է։ Հա, այսինքն կարող լինի, օրինակ, կամիա սեղան վրա, թրի։ Մի քիչ։ Բայց տրամաբանորեն ավելի շատ ու ոլորտի դից նման։ Այս է, երևի ասել եք, չգիտեմ, քայլ եմ օրինակ մոդել, այո, հասկացել չի։ Չէ, հրաժարվում։ Չէ, հա, եթե հարցման լինի։ Վերջնական։ Առաջը դրանք ցահա, ես պատկերացնում եմ արդեն ինչ էի առաջարկելու մոտավորապես։ Օքեյ։ Մեծ լավ կանցնի։ Լավ կանցնի, հա։ Այդ 25,000 է։ Չեմ լսում, չեմ լսում։ Շնորհակալություն ավարտվեց Վեր շոու հաղորդումը, այս խաղում հաղթեց Մհերը, Մհեր ջան։ Մերսի, որ եկաք Դայանա, ապրես հրաշալի խաղի համար եւ տղավարը գերեզմանացնելու։ Մերսի Վեր շոու հաղորդումներ, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ 21 TV եւ Funnymen Production-ի YouTube կանալի հաճախով։ VS Show